Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Շնորհակալ եմ, պարոն Մամիջանյան, հարցս վերաբերում է, կարծես թե Ալիևը Բրյուսելյան եռակողմ հանդիպումը վերսկսելուն դեմ չէ, ինչ օրակարգով ձեր կարծիքով Հայաստանը պետք է մասնակցի այդ բանակցություններին, եթե իհարկե հանդիպումը հնարավոր լինի կազմակերպ. Դե նախ կարևորագույն կետերից մեկը նշեցի, որ պիտի լինի երաշխարհների և միջնորդների ինստիտուտ, այլապես այդ գործընթացը անհնար է։ Ինչ վերաբերվում է Հայաստանի կարմիր գծերին, ես չեմ կարող հնչեցնել կարմիր գծեր, որոնք մի մարդը, որը կարմիր գծեր ասելով հասկանում է միայն Երևանում կայանատեղիների կարմիր գծերը, ինքը էլ է, էլի իր մաքսիմումը դա է կարմիր գիծ ընկալման։ Ինքը դրանք իրականացնի։ Դուք հասկանում եք, որ մենք հիմա գտնվում ենք մի քանի մակարդակով աբանակցությունը գնում, որպես այդպիսին Ադրբեջանի հետ, մասնավորապես օրինակ դեմարկացիայի դելիմիտացիայի հարցում, Ադրբեջանի պատասխանը հետևյալն է, մենք զորք հետք չենք քաշելու Հայաստանը այդպես սուվերեն տարածքից։ Սկսենք դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթաց, եթե հանգարց պարզվի, որ Ջերմուկից 1 կիլոմետր են կողմ Հայաստանը, այսինքն ենք դա կասկածի տակ են դնում։ Հա, մենք հետ քաշում կանենք։ Հայաստանը կարծես շարունակում է բանակցել այդ պայմաններում։ Վերջերս տեղի ունեցավ դեմարկացիայի դելիմիտացիայի միջպետական հանձնաժողովի նիստ։ Այսինքն նույնիսկ այդ կարմիր գիծը չկա։ Հայաստանը այդպես սուվերեն տարածքից դուրս եկեք, նոր սկսենք։ Ընդ որում, եթե մենք խոսում ենք Բրյուսելյան հարթակից, ապա պիտի ֆիքսենք, որ դեմարկացիայի դելիմիտացիայի վերաբերյալ երևի ամենաազդեցիկ, ամենակարևոր փաստաթուղթը միջազգային դա ԵԱՀԿ-ի հրապարակած ուղեցույցն է։ Ну, բաց աղբյուրների մասին եմ խոսում։ Դեմարկացիայի դելիմիտացիայի ուղեցույց գոյություն ունի։ 30-40 եթե չեմ սխալվում, մեջանոց փաստաթուղթ է, որտեղ կարմիր գծով ամբողջ փաստաթուղթով անցնում է, որ անհնար է դեմարկացիա դելիմիտացիա իրականացնել ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի պայմաններում։ Ինչ կապ ունի, որ քաղաքում են իրանք բանակցում, եթե հայկական կողմը ներկայացնող չարչիական դիվանագիտության մասնագետները դա չեն անում։ Ու ես այսպես ես կարող եմ կետ առ կետ շատ երկար շարունակել։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ոչինչ չի անում Արցախի ռազմաքաղաքական էլիտայի ռազմաքաղաքական առաջնորդների վերադարձի համար։ Ոչինչ։ Բացարձակ ոչինչ։ Որևէ գործընթաց չի իրականացվում և չի քննարկվում հայերին բռնի տեղահանման հետևանքների պատասխանատվության կրելու համար Ադրբեջանի կողմից։ Ինչին էին Հռոմիստատը, ինչ էր ասում Կոնջուրյանը, Հռոմիստատը, որ վավերացնենք, մենք մեր ինքնիշխանությունն ենք ավելացրու, ու՞ր է։ Ուր դրա վերաբերյալ հայտարարությունները։ Իհարկե չի լինելու դրա վերաբերյալ հայտարարությունները, որովհետև Փաշինյանը հայտարարել է, որ ֆիզիկական որևէ վտանգ կամ որևէ վտանգ չի սպառնում հայերին Արցախում սեպտեմբերի 19-20-ին։ Դա օգտագործում է Ադրբեջանը։ Ամիսներ անց ինչ էր պատճառաբանել, ասել էր, ես այդ ասել էի, որպեսզի մարդիկ դուրս չգան։ Դա է իրականությունը, դա է իր բանակցություն վարելը։ Ուստի, իհարկե Հայաստանը պիտի փորձի մասնակցել ցանկացած բանակցային ֆորմատի, բայց միևնույն ժամանակ այդ բանակցությունների ժամանակ Հայաստանը ներկայացնող մարդ պիտի լինի, այլ ոչ թե Ադրբեջանի շահերը ներկայացնող երկու հիմնական բանակցող, իսկ հիմա դա հենց այդպես է։